Okay, so if you could say your names and today's date for the record, that would be great, please. Այսօր անուններ եւ այսօրվա թվականը եթե գալի եսեք, որովհետեւ հետո ծիրին եմ դապանել։ Այո, դու անունդ։ Վարդինե Նազարյան, 27, 2017։ Այո, ես Արցախից Պոլիսաջի, ուրեմն 25, 2017։ Եվ So we'll start then with the genocide. And if you could tell us where your families were from back in modern day Turkey, we can start with that. Սկսենք ցեղասպանության ժամանակներ, գնանք շատ ցերնդայինները ուրգեին ցեղասպանությունը առաջ Հայաստանի Հայաստանի կամ Սանտաբենին։ Այո։ Okay. Բանի ժամանակ եկածեն ուրեմն Սաթարբելիկին։ Այո, չարտի ժամանակ ուրեմն եկածեն ամեն մեկը մեկ դեղ դառածվել է։ Ուրեմն իմ դադաներս, նանաներս, բաբիներս, այսինքն քարելով, քարելով կամած կամած հալեպացել են։ Ուրեմն մենք գալ հալեպի մեջ ծնվել ենք, լամենք լավաբաց։ And this was 1915 or after? Հազարին 15-ի ժամանակ եղել է, թե ավելի ուշ 20-ականներուն։ 1915-ի մեր բավիները, մամիները եկել են։ Այսին 15-ի չարտերով։ Այո, քանի իմ բավայիս ծնունդը 1925-ի ծնունդ է։ Հալեպ։ Ուրեմն, այո, հալեպ։ Աշուշտ իմ նենես դեդես 1900 վիդը լա։ Նո մամա։ If you'd both like to share, if you have any stories of your family's journeys or your family's genocide stories, if you'd like to share them, we'd love to hear them. Եթե ունիք ցեղասպանություններ, ցեղասպանության պատմություններ, որ ձեր մեր ծնողքից պատմությունները պատմած են ձեզ, կամ ձեր մեծ մայրերը, հայրերը պատմած են ձեզ, որ գիշեք դուք եկուզեք ես։ Ես ապսոս որ ես չեմ դեսած։ Ուրեմն մեր դարիքը վզդիկ եղած է, կներեք, մենք ասենք բաներ չենք լսած, բայց ինչ որ լսել ենք, մեր ավելի մեծ եղբայրները գիտեն, այո, մեծ քույրերը գիտեն, ինչ որ պատահած է, բայց մենք يعني ատկանա ոչալ գիհիշենք։ Ես պամը գիհիշեմ, որ իմ նենես պատմել է ինձի, ուրեմն ինքը ցեփերբելիկի ժամանակ, ինքը ցեփերբելիկի ժամանակ որ փախած են, ուրեմն ինքը երկու եղբայր ունի, ինքն էլ երկու քույր է իմ նենես, ուրեմն հալեպ որ հասած են գործընծուծեր են իրար։ Հետո 40 տարի հետո իմ նենասքի ծերը, որ իր եղբայրը Ֆրանսիայի մեջ է, նա մենց նավահանգիստ նստեր է, կացեր է իր եղբայրիքով մնաց մեկ ամիս, եղբայրը այլևս ֆրանսացի եղել է, քանի բզդիկ եղած ժամանակը դարել են, ուզեր է, որ իմ նենաս, որ يعني հետը իդ պերատարնա իր եղբայրի հետ հալել, չեն համաձայնա, ծեր ասի այլևս ես ոս մեծացել եմ, չեմ գնալ իմ քաղաքից փոխել այլևս, նենասը մեկ ամիս հետո իդ վերադարձել է։ Միս մեծ մայրս, մամայիս մաման, ուրեմն նորեն չարտի ժամանակ փախած է, ինքը գործված է բզդիկ երեխա եղած ադերը, ուրեմն իրեն արաբները արել են, աս արաբ ռահանները կան, չէ՞ որ արել են, ինքը փոքր աղջիկ է 7-8 տարեկան, իրենց մեծուցեր են, ուրեմն իրենց մեծուցեր են, քիծեր են, որ հայ է, հայի զավակ է, ուրեմն մեծացել այլևս 15-16 տարեկան եղել է, ուրեմն ինքը ամուսնացուցեր են հայի հետ արաբները, արաբները արել են թլաբյատի մեջ մեծուցեր են եւ եպրատ քերի մեջ, ուրեմն իմ նենաս լավ լողորդ ելեր է, եպրատ քերը լրիվ գգդրել է լողալով յետալ գուկար, այս ենց մեծացել է, Հովանես դեդայիս տեսեր են հայի եսերով, Հովանես դեդայիս հետ ամուսնացուցեր են, որ ինքը հայի հետ մնա, արաբի հետ չեր տա։ Ինչեն է, այլևս մեր ծնողքը եկեր են բնակեր են, որ շրջանները, Զեյթուխանի շրջանները ասելը, մեծացել են, փագի մեջ ապրել են, ամուսնացել են ամեն մեկը իր զավակները, նստելով մեզի, մենք չենք հիշել, իմ նենես դեդաս 35 տարի առաջ մերել են, 40 տարի առաջ մերել են։ Հայերով բնակեցված են, չէ՞, Զեյթուխանի այդ ժամանակ։ Այո, այո, նման ամենը հայ էին ապրում։ Պոստանբաշան Զեյթուխան Կովկովի են արդեն, ինքը մեկ սենյակի մեջ արդեն, հետո մեծացել են, այսինքն ամուսնացել են, հետո 3 տղա, 2 աղջիկ ունեցել են, այսինքն մամայիս մաման, հա, քերիս ուրեմն Լիբանանի մեջ նշանել են, քետահիպներու ժամանակ, որ գրիպ կար 82 թվականին, ուրեմն իրա նշանածը դու միտ հասցեն է, կալու ժամանակ սխալման բիրեն զարգեր են քերիս, բզդիկ քերիս։ Ես 3 քերի ունի, եւ մեկ ադը մահացավ, երկու մնաց։ Արդեն մեկ քերիս մերծուցել են, ես շատ փոքր էի ուրեմն, ասի խոսքս կրնավ 40 տարի առաջ էր, հա։
այդ արդեն միս երկու քերիներս մնաց մեկ քերիս լավ ավոր էլեկտրիկ աշխատող է միս քերիս ան արդեն աքսիդան եղավ մոտոր քշատադենը 10 տարի շելել բարգա բանի մեջ սենյակի մեջ չի գծա ոչ խոսի ոչ բան այսինքն ունեցել է 7 դղա մեկ աղջիկ այո այդ քերիներս հիմա ես ունեմ մեկ քերի լիբանան գաբրի հիմա ինքը հոս է եկերը մեկ ամսով համար իդ բիդի երթա բայց Adkeri zal, aysinken hivanti, eri gu ankam sidi korda otun elade. Meg ankamal batarya tarade, ema batarya gabri. İs baba is bara kain, vor ammoneresin. Arten eri gu ammoneres mahatan şut, aysinken yere sundar yarat. İm baba in sal yere kul yere gir payren. Ammoneres mera, hor kul neres manat, im ammanat niyan im hayres. İn isun meg tarıga ne ima. Ulemen yani mer abrus tanali gab, inç for sor vetsan ges arestavolim. Ես կատալիզատոր գաշխատիմ, այսինքն էգզոզ գաշխատիմ, ավտո ելած փխելիկները, իմ բաբայես արեստը ես սորվեցա, պարկ ազդո մինչև մայալ գաշխատիմ։ Ձեր հայրը ոս գաբրի։ Մեր հայրը հիմա Հալեբ է, եկավ 3 ամիս մնաց, ինքը այլևս սկսավ հիվանդանալու, շատ ցուրտ ժամանակ եկավ, չի դիմացավ, ինքը ուզեց որ ետ երթա։ Ես 2 ամիս առաջ եցեցին ետ գացին, մայրս, հայրս, քույրս Եղբայրս եւ եղբորս գինը 5 հոգի ինչպես որ եկան 3 ամիս հետո իդ կացին Երբ եկան Ուրեմն նոր դարին առաջ եկան 1 ամիս առաջ որ շատ զորավոր գրիվ էր իրենց հոս եկան հոսը շատ զորավոր ցուրտ էր դիշեց հա ուրեմն իրենց եկան Հալեբի գրիվի կեցա Let's maybe go back then to after the genocide life in Syria so thank you So the city that you lived in, that you were born in, was the Zaytuna city? Վերադառնանք բանին, ցասմանջունեն հետո արդեն ցերնդանիքը Հալեբի մեջ, ճոք Զայթունխանի մեջ ապրած եք։ Ես չէ, ինչ որ ապրած են ծնողքս ապրած է։ Ես նոքյուղ ծնած եմ։ Հա։ Քանի իմ եղբայրս ավելի մեծ է, 56 թիվ է ինքը, ատկեվեջ քույրիկներս կան, քանի ես ամենափոքրն եմ, մեկ 3 քույր 3 եղբայր եմ։ Ես նորքյուղում եմ, բոլորդ նորքյուղ ծնած եք։ Այո, այո։ Ես միան նորքյուղ ծնած։ Նորացած իրենց Զեյթուխան ծնած եմ։ And so could you tell me a little bit more about your childhood growing up in Norcule and what were some activities that you did and your family there and just your life growing up? Քո մանկությանդ մասին պատմես Նորքյուղի մեջ ինչպես ինչ գնել ինչպես մեծացել Ես իմ մանկությանս մասին ուրեմն ես ծնած եմ Նորքյուղ 1.5 տարեկանին դեղափոխվել ենք ուրիշ տուն հասել ենք Նորքյուղ Զվարթնոց եկեղեցի դեմը հա ինչն է Զվարթնոց դպրոց դրել են ես հոնդեր մեծացել եմ այլևս Yani hiç bir sistem kesin normal gelen kabreyin ayol çıkavuru tüngar zamanakin babas kaş kader bu kar vetsa vaki kınayır. Yes yani mezaza mezaza ve sveç miçe vetsa rurt kalsın. Futbol isteğe edo, edo handbol kalsa home etmen agumpı. Mod kısan hint tari mınazi home etmen agumpi meçe yen tzara etzi. Handbol kalsan, futbol kalsan, ayız peso mer gelen kış şarnak etzi. Հետո դպրոցը չի սիրեցի, ես միջև 6-րդ ավարտեցի, ուզեցի ավելի արեստավորը լինել, այսինքն բաբայից գործը աշխատեմ։ Ուրեմն Ցկնոր Սուրտյան սերիալ բռնվեցա, ամեն շաբաթ ցուկի գերտային ընկերներով, բորսի գերտային կսպավենք։ Ուրեմն վերջերս որ ես սկսա այլևս يعني լավ կորց բանալ աշխատել, ուզեցի բզդիկ ֆաբրիկ մը բանամ աշխատեմ։ Հաջողություն դեսա ոչ թե չդեսա, Հազիվ ֆաբրիկա բացի աշխատեցա ամեն ինչ գործիքները արի արդեն գրիվը սկսավ Եղա մեկ տարի դիմացանք այդ գրիվին որ մոհոսանք կա որ մոհոսանք չկա իլա ջեներատոր արի որ աշխատիմ ջեներատոր առնելի արդյուն ժամանակ բենզին չկա բենզինը սավ հետո ճամփաները կոծվավ հետո որոշեցինք ես եւ դիկինը սոր Հայաստան երթանք քանի քոր չկա մեկ տարի է նստերենք հետո իլա ինչպես որ գործադեղը սփագեցի գործիքները ստողեցի Biz yertam otonavo diye çıga. Sink avtobusov yertan. Avtobusov sav yerek amis edo. Zamanak çıga sav. Edo ulemin ismi kat hinti boto onim yotanasun hinti. Uzetin adotoyo Hayastan kan. Yela inç kaçıga noro keti.
մարզարի օթոյին հաչերնի սանեցինք ջամփայլան արդուգանով ուրեմն ընկեր մունի մսավն զիալ գտանիս մե հետ դես եվդիգինաս եւ երեխաս ասես քնտիր չի գա երթանք իրենցալ մերե դանեցինք ազիվ հալեբեն դուրս ելանք շարը քի դես արդեն չեմ ազիվ հալեբեն դուրս ելանք ջեշիլ հրը գեցել էր արդեն մորուկավոր զենքերով մեզը հարցու փորձերին ուր երթակ գործելով ասես մենք հայաստան երթակ գոր գրեվ են գփախին գոր նայեցավ պայսակները նայեցավ բագաժը փածավ նայեցավ Բայց մենք վախի մեջ էինք։ Ինչ գիտենք, չեք գիտի, ոչ կառավարություն կար, ոչ բան կար։ Ուրեմն մի քիչ օտստրա ջամփան ելանք, ուրեմն մենք Թլաբիատով գացինք։ Թլաբիատով գերտանք կոր, արդեն 20 կիլոմետր չկալեցինք, մեկ հատ դևս գեցուցի մեզին, նորին ամեն մեկը մորուկ այսպես, ձենքերով ուր է գնում։ Քիչ մտեր գալեցինք, նորին մեզի 50 կիլոմետր անտին, նորին գեցուցին։ Ուրեմն ընկերս յետևեց մուկագոր, ուրիշ օտոյով Ա իրեն օտոն ավրովապ լոման մարապոթոն ուր բաբի մեջը բաբ քաղաք հա իրենց ցերքն է չէ արդեն օ իրենց ցերքն է բաբը իրենց են ուրեմն ծարի դա գայնա մենք գապարի շփացին որ ինչ եղել է նայեք սարկեն քյուղացին վազնելով եկավ սա մեզի ծարին դագին ելե գսա օտոն ամը գզարնի գոր վերեն հիմա ցեզիալ գզարնի դարձե որ քեմիներն է իրեն հրելով ուրեմն փածոտի հատեր դարինք որ ինչ որ գա մարտիկները մեզի գերեվին գոր կապարի շփացինք նայեցանք ինչ որ պետք է ըրինք աշխատուցին գոտոն իդ քանելուց սկսանք հազիվ բան հասանք անուն ինչ է ջսր ղարաղուզախ քիզես եպրատ կետը դագեն գազնի առաջին դեղը մեզի գայնեցուցին ինչ ունի գսած ծեր հետը ուր երթակ գոր ասենք մենք հայաստան երթան գոր բամուչունինք ջեշել հրը կառավարություն չի գար հետ ինչե ոստիկաներուն դունեն մախվարներ են գանցնին նրան կրված է մախվար լելվի գրածին ոստիկանադունուն ավտոբուսները որ գարանջ բասերը գայա այսինց լայքին դերերեն այրած վիճակի մեջը որ մեկը չի գրնա փախիլ անցնի մեզի վարի չեցուցին ինչե գսավ պիտի ավտոն նային գսավ տեպտիշին են գսավ ինչ կա չի գա ծեր հետը իչան նայեցան ամեն ինչ ինչ կա չի գա սա դուք որտեղ ենք, ասի մենք հալեբեն ենք։ Հսա որ գերտակոր Հայաստան, այ հսա քացեք իթ մի կակ, ասի ցեր քաղաքը չէ։ Ցեր դուները մեր դուներն են էսին։ Բալալիները ցիկեցիկ բնան հսա դուրերուն։ Կարի է ցեզի վերադառնալ չի գա։ Ա դուները մեզի է զավալը։ When you said before that they were checking to make sure nobody escapes, who don't they want to escape? Syria? Yeah. Այդ բասերը որ տրված է բանի վես։ Կառավարության բաստերն է վարած էին, որ ինքը ճամփան չլա։ Բախելով բայց բան է չէ փոստերով էս բաներով էս չեքպոինտներով էս ճամփաները կոց ճամփաները ամեն կոց են իրենց բասեր դերեր են ասում օտոն ասան կու կասան հաջեսին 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 են ես էլ ղարաղոզային մեկ կոմը մյուս կոմը 500 մետր արդեն ասի առաջինը վերջացան երկրորդին կացինք երկրորդն անցնեց մեզի ուր գերտակոր հարց ու փորձ ասանկանան ասի ինչ կուզեք արեք ասի ցկեցեք մենք երթանք միան մենք վախի մեջ ենք կնալը մեզ արդեն ճուրն է դեն ով գա ղարավարություն մը գա չի գա Ուրեմն ատի ելան սանցիկեցի մեզի բոլ երտանք փան հազանք անուն ինչ էր այն արաբ այն արաբը ամենը քյուրդին ուրեմն ամեն թեմատունին կոց ակնոցով ամեն հատատա պատերին երեսին մեզի նորեն գեցուցին ճամփան եցանք ուր երթակ կորցավ ինչ ունի քեդերնի քիցան որ մենք հայ ենք հա ասենք մենք հայաստան երթան կորցին ուրիշ բամուչունին կա հատոյի մեջը մի հատ հակվելիկնից կա ուրիշ բամ մի չի կա մինչև ծմերանոց հակվելիք չունենք, համարանոցով ելել ենք, փախեր ենք։ Եկավ, նայեցավ, մեկը մյուսին հետ խոսեցավ, դերև գացին, ետ եկան, աչք գացին եկան, ինչ գիտեմ, երևի համացանության մը չեգան, ցիկեցին որ մենք երթանք, մենք վախի մեջ ենք, օտոյի մեջ կվախնանք, որ յանիկա մեզի մեկ հատ ձենքով զառնեն, մեր արարգաները ինչ կա գարնեն, երթան, ինչ որ կա։ Can I ask you, you keep saying that you knew they knew you were Armenian, but did you say that? Did they look at your passport? They saw your last name? How did they know? Երբոր դուք ասեք որ իրենք գիտեն որ հայ ենք, հարց ձեր պատասխանեն գիտեն դուք կարծեք որ իրենք դուք ասեք որ հայ ենք, թե պասպորտը հավի է գնա։ Արդեն հավի են գնա, այն գոր մասի հիկրված է։ Իրենց գիտեն գոր որ հայ են, ադակ պատասխան գուտան գոր մեզի։ Հետո պեկակային խոսվածք է մեկ գիտակ որ իրենց քյուրդ են։ Մեկ գիտենք ինչպես կխոսին իրենց արդեն։ What how did you act differently knowing that they were Kurds? How was your relationship with non-Armenians and then did that change during the war?
Քիչմի երևի երթանք, պատրաստմեն առաջ։ Այո։ Ոչ հայերու հետ։ Ձեր հարաբերությունը ձեր շփումները ինչպես էր եւ ինչպես փոխվեցավ այդ պատրաստմի ընթացքին։ Ինչպես, այսինքն ոստերի ինչպես։ Ոնիշպես մենք ոչ հայերը։ Դայ արաբները հետ ինչի՞ մա խնդրեմ չեն ունեցած։ Արաբները մեզի շատ լավ գնային։ Եվ ալ արաբը գիտե որ արեստավոր են եւ հայ են, ինքը արաբի կով չի դան իր արդեն հայի կով ունի դերը օտոն սարկե։ Արդեն ձներ չենք ճանաչ միան արաբներում դեսել ենք մենք։ Եվ ալ փարկ ասում ինչի՞ մա խնդրեմի չի եղած։ And but then did that change, did your view or opinion of them change when the war started? Ձեր վերաբերմունքը կամ ձեր հայացքները իրենց նկատմամբ փոխվեցավ պատերազմին հետո։ Ձեր դարձիկ իրենց մասին։ Մենք ոչինչ արդեն 5 տարի է փախած եկած ենք մենք, եթե Սուրիա չգրցանք երթալ։ Ես որ Հայաստան եկա 21 օրական վիզա արի։ Ես դիտի վերադառնամ։ Ուրեմն 21 օր վիզաս վերջացավ։ Ես կզանգեմ գոր որ պիտի կամ, գսենք օրենսդի մի քար, քեզի բանակ կտանեն հետ։ Բայց արդեն սահմանա։ Արդեն մենք մտանք սահմանը ցարգին, մեկ շաբաթ վերջ սահմանն է, վերջին սահմանն է տլավյատի։ Պատան ցարգին։ Ես 2011։ Երբ էր ասի 12։ 2012 օգոստոս։ Ուրեմն ես Հայաստան չեկած 2007 թվականին կամ 6 թվականներ չեմ հիշերգոր, ելա Հայաստան օտոպերի ծախելու։ Ուրեմն Թուրքիայի ջամփով եկա, Իրանի ջամփով։ Ուրեմն Թուրքիայի մեջ ընդ զինվորը գեցուց, իրեն հարցուցի որ ասի Նորդու սահմանը ուր է ասի։ Սա փաթաթրեց ընդի, սա տուն որտեղ են ես սա ընդի, ասի ես հայ եմ ասի։ Տուն հայ ես սա, այո ես հայ եմ։ Ինչ գլաս ասա, ցերկը դամբուլեմ ասա, ասո տուն մարե ասա, 5 վարյան խոսին գսա։ Ես իրեն ասի ինչո՞ւ մար, օտոս մարեմ։ Խոսիր ինչ պիտի խոս, խոսիսն է խոսիր, ես թրքերեն կխոսիմ գոր, շատ լավ թրքերեն կխոսիմ գոր, ինքը զարմացա։ This is in Turkey. This is in Bitlis, in Turkey. Ah, Bitlis, Charti ժամանակ, Charti դեղը։ Հսա որ աս լերները գտեսնես գորսա։ Այո, հսա։ Արաշինան կամսավ համացանություն ունենք։ Ինչ համացանություն։ Հսե որ հետ քեզ պատասխանեմ։ Հսա աս լերները գտեսնես գոր, հա, հսա ասի ծեր հայերու քերեզմանոցներն է։ Հա, ասի քերեզմանոցներն են, ասած ողին լուսավոր էսի։ Ինչ գուզես էսի ինձ մի, այսինքն Ես ավ նայեր ասավ իրականությունը ասավ քեզի ինչ էսի ասավ ոստեղը ոսկի գա ասավ թաղված ասի տուն ուրդեղեն գիտես ոսկի գա ասավ որ ծեր առաջնորդ եկավ ասավ հետերնին զինվոր քարերուն վրա գարտած ասավ հետո 3-4 զինվոր իսերեն որ հոս փորեցեք փորեր են հաներ են ոսկիները եւ ով են մերնողը ոսկորները արել տարել են ասում զինվորեն դեսեր են ինձի ասավ որ տուն այփենքին տայ իմաստները գիտես ասավ Ինչու համար էսի, հսա որ հոստեղը ամեն մեկ քարին տակը իմաստով կրված է, ուրեմն հոմ ոսկի գա։ Էսի ես այպենքի մեն քաղապար չունեմ էսի։ Այսօր ինքը իմաստներ գտնեն եղել այպենքի տայի, ամեն մեկ բանը անունը իմաստ ունենա, այը իմաստ ունի, բեն նիմ իմաստ ունի, եղեր իրենց իմաստով գկրեմ, որ ով որ կա վերջի գիտնավոր ոսկի գա։ Էսի հսա որ համացանություն, թունգ կաս կգարտած էսա, եթե որ իմաստները գիտես, ես կփորեմ էսա։ Ինչ որ ոսկի կա գահանեն դասա։ Գեսի ես կանեմ գեսը տուն։ Ես մտածեցի, եթե ես մեր հայերու ոսկին բիդուդեն է ինքը, ինքը կարելի ոսկին հանեց եւ քնուխից խփեց, ոստիկանատուն դարավնձի, ասա որ հասի փորած ադեն ես կդա իրեն։ Ես այլ մի բախելու համար ինչ մտածեցի, իմ դեդես որ գա, ասի այփենքին տայ իմաստները գիտեսի։ Ես քալի երտանուցսի իմաստները գկրե, իմ դեդես այփենքին տայ իմաստները ինչ է։ Ես կուկամ անցած ադենս քեզ գուտամ։ Ես կերտամ տուն ինչ գուզես ըրե։ Աձևով ես փախա իմ։ Աձևով սա ծեր կտամ բուրեմ, ես կսպասեմ գուր քեզ հիսավ։ Իմ գետրոնը սոս է հիսավ։ Ես քիշեր ծերեք հոս եմ ասավ, ինքը տրաֆիկ պոլիս է։ Հա։ Հա, իստե հիմա 5 տարի ենք կսպասեմ։ Ուրեմն հասանք մենք Վան, Նուշ, դեղերը գիտես, չէ՞։ Ուրեմն մեզ հարսուպորտ գրեմ գոր որ Նորդուս սահմանը ուր է։ Նորդուսը պամբի դիմտնենք Իրան, Իրանով բերտայի։ Ուրեմն հասան Նորդուս, մեկ հատ ասան քեզ եմ գալ, մտամ բենզին լեցրեմ էսի։ Էսի Նորդուս սահմանը ուր է էսի։ Հասա ինձի խարիտա տա բավասան քեզ գերտա սոնի էսավ Նորդուզը։ Ինձի հարցուստուն ուր դեղացի ես, էսի ես հայ եմ։ Ես սուրիացի եմ, հայ եմ էսի։ Հասա քեզի հարցում ունի մսավ, դես 100 կիլոմետր հետո։ Ինչ հարցում ունեցի։ Հասա տուն այփենքին տայ իմաստները գիտես։ Նույնը։ Can I ask a question? Sorry. Why do you say I'm Armenian from Syria instead of just saying I'm from Syria?
Ինչու երկու անգամ էլ դուք նշեցիք, որ դուք երբ որ գարցնեին ով ես, դուք ասեիք որ հայ եմ, Սուրիա եմ։ Ինքը դեսեք որ հայ ես, այն ասեմ որ հայ եմ։ Թուրքերով բարակային, ոստիկաններով, ոստիկաններով եվացով։ Երբ որ պատմեիք, որ ասեիք որ երբ որ հարցուցին, ասի հայ եմ, Սուրիա եմ։ Այո։ Ինչու անամ կսեիք։ Ինչ պիտեմ ավազին, իրականությունը պիտենք։ Այո, հայ եմ։ Ես ասեմ մուսլման եմ, չեմ գրնադասել։ I'm from Syria. Ոչ սավի դղաները սկսեն գոր սորվի լսավի մասները ինչ են։ Այսի շատ գներես ես գաղափար չունեմ, ասի ես Իրան դերտամ, Իրանեն Հայաստան դերտամ։ Ինչ որ են Իրանը մտանք, Իրանեն ալ Հայաստան, մեկ ու կես օրվա մեջ հալևին ես Հայաստան եմ։ Բայց 2012-ին որ եկա 3 օր ճամփաները մնացի։ Թուրքիա մտա արդեն, ինձին որ մի երթակ Բինգöl-ը մի դասնիկ մենք։ Բինգöl-ը քաղաքի անունն է։ Ինչու՞ համար ես իրգունով չանցնեմ, այսինքն հեսաբ որ Բինգöl-ի մեջ իրգունը դերիմ կլա։ Քյուրդերը եւ թուրքերը իրար կզառնեն, դու կաբարներու մեջ կմնա դասավ։ Մի ելեք։ Yeah, so when you were planning your journey of how to go, did you basically do it based off what you heard from different people, or how did you plan this journey to Armenia? Եթե որ որոշեցիք, որ պիտի քշելով Հայաստան գա, ինչի վրա հիմա վրա որոշեցիք, ուրիշներու փորձեն, որ արդեն եկել էին ձեզ։ Մի քանի հոգի կացեր էին արդեն, արդեն սահման չեր մնացած, վերջի սահմանը տլաբյատը մնաց ձեր էր։ Այսինքն դա աչքոցվել են, այդ սահմանեն ելան գերտաս։ Հայաստան ոչ բասին տեղ ունենք, ոչ օտոնավ։ Ոչ անօտոնավի։ So, could you tell us a little bit about the decision to leave? You said it before was because, you know, after a year of not having so much work, you wanted to leave. But making that decision, what was that like together? Առաջ նշեցիք քիչ առաջ, որ որոշում երբ որ գայացիք, մեկ տարի արդեն կորս չունեիք եւ այլն, բայց գնանք պատմել ինչպես հասակաթ որոշման, ինչ դուք երկու ինչպես որոշեցիք։ Որոշեցիք որ Հայաստան կա։ Պետք է ելեք Սուրիայեն եւ այլն։ Այլևս ոչ կորս եղավ, ոչ հոսանք կա։ Սկսանք դանի կելներ նստել, դանիքեն գավառներ կան, յետվարիշտա, բալկոն գելենք կնստենք, հավուն գիշնա։ Ուր նստենք մեկ չորս պատի մեջ այլևս, ես մի աշխատին։ And then your daughters, they were both born in Armenia? Ձեր երկուս դիկները Հայաստանի։ Հայաստանի մեջ ծնան, այո։ Okay, so when you made this decision to leave, it was just for the both of you? Yeah, for որոշեցիք միան երկու կդեիք։ Միան երկու կսենք, այո։ Okay. So I want to hear more about the point we're at now in the journey, but I also want to hear about your childhood in Syria, and you growing up and what it was like. So maybe we can go back for a minute and then come back to Armenia. But could you tell me a little bit about what it was like for you growing up in Syria in the Armenian neighborhood and what your interactions were like with Armenians and non-Armenians? Մինչև Հայաստանի մեջ շարունակենք ձեր կյանքը, գնաք դուք պատմել ձեր երիտասարդությունը, մանկությունը Սուրիայի մեջ, հայերու հետ շփումները, ոչ հայերու հետ շփումները, ինչպես, ինչ որ գիշեք։ Ես սովորական աշուր, դպրոցական կյանքը, երկրորդական դպրոցականը, աշխայտասները հետ ալու, արաբները հետ ալու, սորվեցանք, մենք մահատ, Անջուտ հայերնալը, արաբնալը, քրիստոնյաները։ Ուրոյ եմ մենք մեզ մասնավոր ներգոտում ապամա չեր դավա։ Դու ասա վեմ նորքի։ Դու կան նորքի ու մեջ ավրաձեք։ Հա։ Քրեդ է նորքի։ Տելեֆոնով եկես մեզ ստանաս։ What did you, after high school, what did you do? Did you have a job? Did you study more in college? Մահատ կա։ Հա։ Եվ աշխատած եք ատկվել։ Չէ։ Իս ինչ մահատ էր։ Ticketing. It was a private college for ticketing, air ticket and tourism. And then how did you two meet? Interesting to be like that. Ես ինտերնետով ծանոթացա այդ։ Ինտերնետով ծանոթացա այդ, այսա խոսեցանք միասին, ես երբ գիտի գրնանք դեստվի, լսավ չենք կրնար դեստվի, ինչու, լսավ ես Աբու Դաբի եմ հիմա։ Բայն կով գերտա, մի քանի ամիս ես ուկա։ Հոն ծանածի, Աբու Դաբի ծանածի։ Հետո գներես, ինձի չսա որ ես ասեմ դու իմ դե Հաջ Հաբիբին տաղնեմ, բայց ես հանեցի։
About Abu Dhabi, just going back for a second. So your family came from Ain Top to Syria, and then how did they end up in Abu Dhabi? İnşallah Abu Dhabi hasak halen inşallah. Մայն չոր սի ես նենես դեդես չեմ իշել, չեմ տեսոտ, նենես որ մահացածև շատ պոքր էի ես արդեն, ինչ որ կհիշեմ, բայիս ինչուշտ պատան մաման, կուետ, նախկին կուետ էին, ամոներս կուետի մեջ արդեն աշխատած եմ, պան պապաս Աբու Դաբի անցած է, զինվորական բանի խնդիրով որ բդել պան վճարած են, բայց Սուրիայի հետ գաբում մնաց այս անշուշտ. And then how did you, when the war started, how did you feel? And I'm sure it was similar for both of you. But what was there anything different from what your husband said that made your decision to leave stronger? Yeah, for պատերազմը սկսավ, վստահ նման զգացումներ ունեցաք մնալու հետ կապված, բայց գա ինչ որ դարբերը սկացումը, որ դուք ավելյալ սկացում ունեցաք, որ ձեր գոմեն ալ բաջարմը, որ ելեք Սուրիային։ Անշուշտ վախը բանը թավոնները, որ իջնային, մեր դունին մոտ թավոգանի։ Մենոր վախի մեջ է, գներես մինչեր դունեն իջած ադենս, որ շուգավ իտիշնամ, գսեմ, յանի երտամ գրնալալ ետ կալ չի գա, հավոն մեկ իշնակը, բայտի ադիճանադակ իրա այլ Այս ին շարնակական վախի հալորդ է։ Միշտ վախ էինք, հիմա հալեբի, հիմա հալեբի մարդիկները գեսի շակարի հիվանդություն ունի։ Բախերն են, այո։ Do you know anybody who's still in Syria who wasn't able to leave or who didn't want to leave? Գիտեք մարդիկ, որ Սուրիայի մեջ անձնական, այսինքն ծանոթներ, բարեկամներ, որոնք Սուրիայի մեջ են եւ չգրցան կամ չուզեցին ելնել։ Շատ մարդիկ չուզեցին ելնել, առաջնական փող չունին, որ ելնել։ Գամարտիկներն ալ ապրանք ունին, դուն ունին, դեղեր ունին, չի գրցան ձգել մնաց։ Հիմա ինքես դրողս հալեբ է, մամատ, բաբաս, քույրս, եղբայրս, ամեն հալեբ են։ Ես աշխատեմ մինչև հիմա փող ուղարկեմ իրենց։ Յանի մեկը Հայաստանի մեջ աշխատելու փող չի ուղարկել ընտանիքին, ոչ մեկ դեղ, ամեն ինչի դուրսեն գո կա փողը, բայց մենք աշխատանքով աստեղին ուղարկենք, որ ինչ որ գրգեմ գորնե։ Չեն ուզել գոր կալ, քանի որ աստեղ են եկան, այսինքն դունի բարձ, մենք հիմա մեկ դունի մեջ 9 հոգի մնացինք ճոճիկներով, այսինքն որ գացինք կազմակերպություն, որ դունի բարձ տվեք ած ձերերուն, թեղեր տվեք, սնուն տվեք, ըստ որ մենք հիմա դունի բարձ չենք տարբոր, հիմա մասը նայեցա, որ ձանրություն եղա բնձի 3 ամիս է, բաբայս ամեն օր տեղ, բաբայս ամեն օր պեմպերս, բաբաս խելքը գոր սնցներ գոր 51 տարեկան էր, հիմա մասը ինչ լավ ասա, քիշումով եկա վստավ դղաս երթակ մեր դուները, կանտե որ կա արաբը նստի, ադ դունին դերը լանք, ծիկենք աստեղեն երտանք, ավելի լավ օգնություն կա հալեպ, կանտե հոս ասավ, ծիկեցին ետ կացին, թող եցին ետ գնացին, դանի վրած ձանրություն չլա ասելով, մանի մամա շատ սկացում ով է, յանի դունին մեջ հիմա երկու մենց, երկու փոքր, 4 երեխա գրլագորացանք, 85 տարեկան մայրս է, 91 տարեկան հայրս է, քույրս եղբայրս 60 տարեկան է, 61 տարեկան է, հիմա իրենց ուրախ են, լավ են, բայց բանը կկաշենք, որ բզդիկերուն եկան վարժման ասոնց երեխային սիրեցին, հիմա քացին ամեն օր գուլանգոր, չեն է, մենք գործերնից լավ էր ատեղը, մենք ուրախ էինք, բայց ազգրիվը ծկեց, որ մենք օտարություն կար, մեկ կոմերալ կսենք, որ մեր հայրենիքն է, Yani betke, kalma betke, asyal mahana yağa girebi, tükezin gegank, aypen ki ben ıskısank. Watch me fun. Yes, pan mı da, hayastan mı da oto yok, yeresun hik dolar kırbanı stram gal, uriş çıka. Efendim, jampan çıkartsan, watch tram hanı, watch boski hanı, vaxtsank. So what did you bring in those suitcases that you had? Ձեր հետ միան հակոս ինչ բերիք։ Միան ամառանոց շորեր, ուրեն ոչ մի բան։ Մենք չմտածեցինք, որ գմանանք այստեղ։ Afterwards. So, when you arrived in Armenia, what could you tell us, like, what your first impressions were, how you felt the first few days or weeks here? Երբ որ Հայաստան հասակ, առաջին շրջանը ինչ էր ձեր առաջին նկատած Հայաստանի մասին, առաջին սկացումը Հայաստանի մասին։ Առաջին սկացումը մենք ուրախացանք, որ մեր հայրենիքը մտանք, հա, շատ ուրախ էինք, արդեն ին զոնքանչենցես, հիգեր էին, դուն բարձեր էին, ատ պանով եկանք, որ մենք Հայաստան, յանի բիդիկանք, հա, դուն գա, բարձեր են դուն, ատ պանով մտանք։
Հիմա կրբանս դրամ չի գա ինչ պիտնեմ դանդերը գիտա որ ես սվարջիկ եմ լեյնջի ընդեն հա ուրեմն ասա որ ես ծանոթ ունիմ թուրերն իսարկե քնա աշխատիր կովը քիշեր ծորե քիչա ես 6 ամիս թուրեր սարկեցի դուկայի դունը աչքերս ասան ուրած առաջին 1 դարին հեչ ուրախ չէի քանի շատ կճարճարվեի վերջ ուզեցի իմ արեստս աշխատել Իմ արեստս աշխատելին հետո գազի մեգումուկով աշխատեցա որ ես խոսիլը գիտնամ ծևերը գիտնամ որտեղ են գբերեն որտեղ են գդալու ինչ կնեն կամած երկրորդ տարին ավելի լավ էի ածկի վերջ սկսա հաջողներ շատ ծնել այսինքն մենք շատ ուրախ ենք աստված ոբան երկու ադալ երեխա դավ մեզի մեր ավելի շատ ուզածնից ինչ է ուզենք մեկը դում ունենալ հիմա ես եվրոպա երթալ չեմ սիրել ոչ կանադա ոչ ամերիկա ոչ մեկտեղ չեմ ուզել մեր հայրենիքը պիտի մնամ Դու երեխաներս մեր հայրենիքը մեծանա։ Միան դոմ ունենանք, որ մենք վարձք չտնենք։ Մենք ավելորդ տրամալ չունենք, որ այդտեղ են դու, պամը, հաստական դունալ չունենք, ընտանեկան դուն է, մամայի դուն է հատիկա։ Այդ դոմ ունենանք նյաստեղը, մենք ավելի ուրախ կլանք։ Եանի ուրիշ ոչ մի բան։ Մեր ուրախությունը ազ է, մեկա դոմ ունենանք, ավելի ուրախ կլանք։ Ոչ մեկում նալ գարոտ չեն եղած, եկերել, ինչ որ գա ճակտի քրդինքով։ You keep saying, you know, you're happy to be in your homeland, and I'm wondering, even though where your family came from was a different part of Armenia, which is no longer Armenia, does it still feel like your homeland to be back here in eastern Armenia? Մատուկ գսեքոր որ հայրենիքի մեջ ենք։ Այո։ Չնայած ադոր որ մեր նախնիները ուրգևոր գաղթած են դեպի Սուրիա։ Այո։ Ուրիշ Հայաստանն է, որը հիմա Հայաստան չէ։ Այո։ Do you say, does it feel... How do you feel? Does this feel like still your homeland? Ինչպես կսկսեք, որ Արևելյան Հայաստանը, այսօրվա մեր Հայաստանը, այո, պետությունը, ինչպես է, որ կսկսեք, որ դեր հայրենիք է, կսկսեք, որ հայրենիք է ինքնան։ Կսկսեք, որ մեր Հայաստանը։ Հիմա կսկսեք, որ մեր հայրենիքն է, կսորվեցանք, նայ, ավելի շատ վարժվեցանք։ Առաջ չէ, հիմա ավելի, եթե ինչ կամ որ հիննան, կատկան ավելի կսորվի։ Ինքը ազատություն, ամեն տեսակով շատ լավ է։ Կորզի բոլին։ Ձեր բարական է։ Yeah. Do you all have citizenship here? Դուք հիմա արդեն բոլորդ քաղաքացի եք Հայաստանի։ Ես ինքը այո, իրենց պասպորտ չեն քանած, թե ծննդական ունի։ Հա, սուրյա, բայց այսին էլ դուք կարող եք։ Այո, դիտահանեք բայց պասպորտները իրենց։ Yeah. And when you got to Armenia and your parents helped you a little bit, I understood. But did any other organizations help? I know you said that a lot of it was your own work and the sweat off your own forehead, but like Aleppo, UNHCR. Հայաստան եկակ, ձեր ընտանիքը ոսեր և իհարկե միասին ապրեցակ, դոնվարձ և այլն, բայց բացի կորձեմ ձեր աշխատանք են, որ աշխատեցակ տատարներ ընթացքին, գազագերբություններ եղան, որոնք օգնեցին ձեզի։ Այո, այո, գազագերբություններ եղավ, Trump դվին, օրինակ գզանք էին մեզի գազագերբություններին 60,000, 40,000, ինչ որ կա, սնունդներ դվին։ Հալեպ գազագերբությունը գուդար, չէ։ Մեկադար աս Ալիկ Մանուկյանը դա։ Հիմա առաջին որ եղանք Ալեկ Մանուկյանը բան փարիգործականներ։ Հա։ Ալեկ Մանուկյան փարիգործականներ։ Այրաչեմ որ եկան դերան երկու անգամ։ Երկու անգամ։ Սիկի քարտը մեմ ասացան, մեմ 60,000 դրամ դվին։ Սիկի սոլվաչի ասացինք, ասեցա դվին։ Վերջը բավական շղճամ մգեցան, երեխաները ծնվել են դե։ Մեզի բամը չդվին, գացին կովերին դսեք կան, ինչու չեք դարգոր մեկ սուրիացի չեք մը։ Եթու դերդասարտեք կրնակ աշխատի դերով։ Հետո երեխաները ծնել են վերջը սկսան տալ մեզի։ Դժվարություններ քաշեցինք, այո, շատ քաշեցինք, բայց միշտ այալ դաշենք, որ նորեն փառք ազդո։ How has it been raising two girls in Armenia? How could you tell us a little more about that? Ինչպես է երկու բզդիկ աղջիկ դաստիարակել Հայաստանի մեջ, ատոր մա ձեր փորձի մասին։ Ինքը առաջին դարիները շատ դժվար է։ Շատ շատ։ Հիմա ես մաման ընդի գզանքի ես կորձի գնամ, ես էլ կորձը ցկե եգուտուն։ Ինչու՞ դեսեմ, բզդիկներուն նայել դիսի։ Գխեն տացնեմ իրեն։ Քանի ասոնց թոմբի քաշվեք հիմա, քանի մեջերին բամը չի գա, ադե։ Օգնական չի գա մի ցերկով, շատ դժվար։ Այո, ոչ ընտանիքը ցոնե, ոչ ան ընտանիքը հոսի։ Մինակն ցինք։ It's hard for them. Դե դա չի գա։ I'm sure it's also very rewarding and very beautiful. And I'm sure and I see you look very happy.
But I wanted to ask, are you speaking to them in Armenian and Arabic or just Armenian? Հաստատ հանե բավարարեցնող է նաև սերնավոր գստանակ եւ այն ուրեմն կարծնեի որ դուք իրենց այդ հայերենով խոսիք շփիկ թե արաբերենով ալ որու հետ բզդիկներով բզդիկներով թե հայերենով խոսինք արաբերեն չեն խոսի բայց կփորձենք վերջացնելը մենք երեխան անշուշտ անգլերենով անգլերենով գուսորվեցնենք անշուշտ արաբերենով լեզու է թող սորվի բայց թող չի կորտածի. Do you think that I'm sure you had your Armenian community in Aleppo and you have a whole Armenian community now in the whole country, but do you feel that you're losing any aspect of your identity or that it's hard to keep and maintain any aspect of your identity now in a new country? Ճիշտ է, որ դուք հայերի մեջ, հայկական համայնքի մեջ ապրեցեք, հոսալ արդեն մեծ հայկական երկրի մեջ, մեծ համայնքի մեջ ապրեք, բայց կսկսեք կար որ կամ ունիք այդ մտավախությունը, որ ձեր ինքնությունն մասը գործընծնեք կորած ընթացքին։ Համը կփոխվի։ Եթե դուք գրիվը մեզի ամենուս գործընծուց։ Հիմա մենք ընտանիքով բաժանվեցանք։ Գրիվը, գրիվեն առաջ մենք հալեբի մեջ էինք։ Գրիվը որ սկսավ, հիմա մեկը Կանադա եղավ, մեկը Ֆրանսիա եղավ, մեկը Հալեբ եղավ, մեկը Հայաստան եղավ։ Ամեն գրիվը բաժնեց մեզի։ Այո, առաջ ավելի ուրախ էինք։ And there are some things that are different, like in Syria you spoke Western Armenian and you maybe had some traditions that you kept since the genocide, but in Armenia and here in Eastern Armenia, due to like the Soviet influence and due to differences in this part of the country, maybe they haven't kept some things that you've kept. So do you find it hard to maintain any of those traditions or the Western Armenian language or anything that Syria kept so well? Սուրիայի մեջ արևմտահայերեն խոսեինք, ավանդություններ ունեինք, որոնք տարբեր ձևով բաղբանված էին ցեղասպանություններով։ Իսկ ես Հայաստանի մեջ տարբեր ավանդույթներ կան, տարբեր ավանդություններ կան։ Որոշ բաներ կա, որ գործված են լեզուն, քիչ մի տարբեր է սովետի ժամանակ եւ ընդհանրապես տարբեր բաժնի մասերներ երկրին։ Դուք կսկսեք որ դժվար գլագորած ավանդությունները ձեր Սուրիայի մեջ ներդրողներով բաղբանել շարունակել։ Այո, այո, գլագոր դժվար։ Դժվարություն մեկ միջև իրենց լեզուն սորվինք ամեն ինչով։ Միջև հիմա գա բարեր չեն հասկանալ։ 5 տարի է որ հոսենք։ Մեջը ռուսերեններ շատ ունին քանի բարերում մեջը։ Անցյալը մշկի հիշվի։ Ռուսես միշտ ավելի։ Մենք Սուրիայի անցուցածից միջև մագը փնտրենք։ Յանի Սուրիայի մեջ կարող չի գալ։ Ցուն շատ լավ գիտես։ Հանգստությունը, ապահովությունը, ամեն ինչը կփնտրենք միջև հիմա։ Is there any way that you've been creating that here? Have you been going to events with other Syrian Armenians? It's hard, I'm sure, while you're trying to build this life for yourself. But have you been trying to maintain in any way any of those aspects here? Ինչ որ ձև փորձած եք երբևէ վերագանքնել այդ ցանկի այդ ձևը, որ չնայած դժվար ցանկ ունի քոս եւ վիդեո ընդանի։ Նույն ցանկնալուց կրնանք կորչալնագիլ։ Այո, այո, գրնանք կորչալնագիլ, քանի բդդի դիղեր շատ գա, ապահովությունը ածած բան երկու ադալ երեխա դավ, յանի բանի մը բաղած չենք, ուզած դեղնիցա գերտանք։ Միան ընդանիքի գարուտ ենք, ուրիշ բանը պետք չէ։ How often do you speak to your family still back in Syria? And do you have any family back in Syria? Ինչ դուք ինչքան հաջող խոսիք ձեր ընտանիքին այդ Սուրիա։ Ամեն օր։ Ամեն օր։ Դուք ձեր ընտանիքին եք Սուրիա։ Դե ինքը ինքը։ Չէ, հալեպ մեկ է չունի հասկանում։ Over the phone. Over the internet-ով երևի։ Ինտերնետով։ And are they still living in the same fear that you lived in before you left? Նո, իրենք դեռ նույն վախերը, նույն մտահոգությունները ունեն, ինչ որ դուք ունեիք եւ միջավայրը։ Իրենց ավելի վախ։ Դե իրենց դեսածը չդեսանք քանի մենք։ Մինչև ռոկետը մերդունի ինգավ, վրայի հարգի ինգավ, չի բայտավ։ Հետո մեկ հատ թաղի մեջ ինգավ, արտուգիչին դեմածը, բաբայի ցերկերուն ամեն ապագիները մնաց, ինչ որ ապագի գդրվամ ներս մտավ, ապագիները ցերքին եկավ, մեկ-մեկ ապագիները անեցին ցերքեն, թուր մուրճի մնաց, արդեն սկսան նման նայլոն քաշել։ Նորեն գոբայտի նորեն նայլոնը երտա, ապագիները երտա, իրենք շատ-շատ վախի մեջ մնացին։ Այդ վերջին ջարրան որ ինգավ մեջը, արդեն ասին վերջացավ այլևս Հայաստան երթանք։ Վերջին ռոկետը որ ինգավ, ադի բայտերն է մինչեւ մա վերջացել էին իրեն չգային։ Բայց իրեն սուրբ են զելով, աստծո գավադանը զելով չի բայտա բադի։
the role of religion in this whole conflict, either for you persevering or for others fighting? What's the role of religion in your opinion? Ինչա ձեր գաղձիկը գրոնքի թերին մասին աս բادرազմի մեջ նախ ընդհանրապես բادرազմին գրողներուն այո արումով եւ ցեր անձնական արումով որպես քրիստոնյաներ Չես գծամ եկա դերը։ Գրոնքը ինչ թեր ունեցավ աս բادرազմի մեջ։ Ինչի գրոնքը։ Մեր գրոնքը այսինքն ընդհանրապես գրոնքը իսլամը քրիստոնեությունը դա ավելի ավելի շատ է գրոնական բادرազմի ասիկա։ Հա, արաբ քրիստոնեական բادرազմի։ Երևի սիննե եւ շայ։ Այո, այո։ Բայց իբր հայ քրիստոնյա նեղդում։ Նեղդում չի դերին։ Yeah. But did your faith if for yourselves and for your family is that what has helped you get through a lot of this? Ձեր հավատքը օգնեց ցեզի որ ասում եմ խնդիրներում մեջ են ավելի ջրին անցնիկ ավելի թիմանակ աշուշտ ինչ օգնեց հավատքը այո այո yes and then I was going to ask about when you were telling sorry just going back quickly when you were telling your story about your journey here you were stopped many times the point where you stopped your story about the final time you were stopped was that Թուրքիայի մեջ վերջին ծերվատմածեն հետո նորեն գեցուցին ծեզի բինգյոլեն վերջ նորեն three times he said it was Չէ, այլ ես three times in Syria and then once in Turkey and then at Gevrek քանի որ ես ամեն ռեկլամները որ գրեցեմ որ գարտանով երտամ որ չի որ մեկումը չի հարցուցի այլևս ուրեմն որ բինգյոլա բայց եթե մեր չէ որ սահման ինը հատ ջեշահայ մինչև սահման որ հասանք հալելի լան Սուրիայի ինը դեռ մեզի գեցուցին Մենք շատ վախի մեջ էինք, մինչև տլապիա։ Շատ շատ։ Հետո հիշեցինք, որ մեր ամուսնության դարետարձն է այդ օրը, որ փախեցանք։ Մեկ մեզի գաթո հրավիրեց, ամուսնության դարետարձի սահմանի մեջ գաթոն գտրեցինք։ Սոս 23։ Yeah. Who realized this is here? Oh, Մեր հետերին մեկը գաթո բերել էր հետը, ինքը հաշիվ չեր առած։ Հասավ գաթոն, քանի որ ցեր ամուսնության դարետարձն է գնվիր։ Արդեն վերջին դեղը ուրախացանք որ տեսանք կառավարություն կա սահմանի բանը ուրախացանք վաղ չի մնաց արդեն Թուրքիա վաղ չի կար մեզի հա մտակ Do you think so Aleppo was mostly many people in Aleppo were mostly supporting the government so do you think that because if they knew you were from Aleppo the Free Syrian Army they would treat you any differently Մա ինչ Հալեպի ժողովուրդը մեծ մասամբ կառավարության համագիր էր կառավարության կողմեն էր դուք կմտածեիք որ ինչպես կմտածեիք որ Ջեշն Հարը է փորձեցի դες գիտնա որ Հալեբենը ինչպես պիտի վերաբերվի ցեզի միտքերնուք մեջ ունենալով որ Հալեբցիները ընդհանրապես կառավարության կողմնակից են այո Հալեվի հայ ժողովուրդները քրեթե կառավարության կողմեն են Ջեշն Հարի կողմեն չէ Իսկ Ջեշն Հարը ինչպես կգարձեիք որ պիտի ընդունեն ու մենք ավելի վատ կգարձեինք որ հիմա մեզի կկողանան գմորտեին բամը գնեն նորեն փարք աստու ամեն ինչ նորմալ անցավ մենք բաբ կազան շատ վախցանք բաբ ու որոթոլ ավրված չնեցինք շատ վախցանք օտարը վերեն գզարներ գոր մենք ցերկենից ոդկենից իրար կան բաց իսկ հիմա մեզի ա գզարն է So is there anything else that you want to ask about to tell us about your journey here or your time in Armenia? If not, I'd like to ask what your future plans are, what you see your next 5 years in Armenia looking like. Ինչ որ բան կա, որ գուզեք դուք ավելցնել Հայաստանի ծերս ճամբորդության մասին, Հայաստանի մեջ կյանքի մասին, եթե չէ, հաջորդ 5 տարին ծեր Հայաստանի մեջ ծեր կյանքը ինչպես կպատկերացնեք։ Ես նպատակերացնեմ, որ ավելի լավ պիտի ըլնա Հայաստանը, աթո հիսով գաբրիմ գորից, որ լավ պիտի ըլնա օրմա։ Հանի շատ փոփոխություն տեսանք մենք 2012-ի եմ, ինչ հիմա 2017-ը։ Regarding Syrian Armenians or regarding everything? Սուրիայերու հետ կապված դեմ տանրավես Հայաստանը։ Չէ, չէ, տանրավես Հայաստանը։ For the better. Դեպի լավ։ Դեպի լավ, այո։ And what are some problems that you still see in Armenia that you hope they will change? Ինչ խնդիրներ Հայաստանի մեջ գրեցնեք, որ հուսով եք, որ մոդավաթային կփոխվի։ Մասնավոր խնդիրներ չեն տեսել, յանի միջև հիմա որ ես 5 տարի է արեստավոր եմ աշխատում գոր, մեկը քանով ընդի չսա որ ցուն սխալ կորդ աշխատել ես։ Մեկը թեմ չի տրավ ընդի։ Մենք քաղաքին Ինչպես ո՞ր ասեմ, քորձերը մի քիչ ավելի լավ են, այս ժողովրդին ամսականը լավ են, դա Այսինքն ոչ թե միամ մեզի համար։ Մենք քիչով քիչ չհով գկողանանք կոր։ Բարգ կարծոք ասենք, որ քանի դուրս են մենք մեկ գոբեկ տրամ չունենք, որ մեզ օգուտ ու կա։
ինչ որ կա մեր աշխատանքով դե։ Փարք Աստուծո, եւ ուզենք ավելի առաջ երթակաղակը ավելի լավը լա։ Եվ որ աս երեխաներն ալ ձնան, Աստված Բաբան ավելի կորտ կուղարկեց։ I want to know if you could tell the diaspora something or you know something that could help Syrian Armenians in Armenia, what would it be? Եթե ինչ նամակ կամ ինչ խոսք ուղեք Սփյուռքահայերուն ընդհանրապես եւ խոսք Սուրյահայերուն Հայաստանի մեջ, որ իրենք ավելի լավ զգան, ուրեմն ասենք խորհուրդ մեկ կամ խոսք մեկ կամ միտք մեկ, որ կուզեք կիսել իրենց. Or even to other, okay, say that for some time. Օր գտի մանա, թող թիմանա, օրը լավը լալու է ազգը, շատ բարդիկ թողեցին յետկացին, քանի ոչ աշխատանք տեսան, ոչ բան, ով որ տրամով եկերել տրամին վերջացավ յետկացին, շատ մարդիկ ալ եվրոպացին յետեգան, քանի դեսան դժվարություններ ատեղի, թող կան հոս թող աշխատին, ինչ որ բիզնեսություն դիդնեն, թող հոսեն, օր մորած դիդի լավան աստեղը. Thank you. Did you ever feel that way when you were in Syria? Did you ever know about these hardships in Armenia or feel like you have wanted to move you to Armenia? Սուրիա եղած ժամանակ դեղեկացված էի, գիտեիք Հայաստանի աստիճանությունների մասին կամ ոչ? Ընդառաջ։ Մեր երազածին նման չէ Հայաստան։ Հայաստանի մեջ ապրուստը ավելի դժվար է, քան Սուրիա։ Քանի մենք ցանկերուս մեջ վարդ չենք դված։ Ամենը մեծ սեփականություններ։ Հոսքալերենս վերջը սկսավ վարձ տալ։ Այն դժվար բան է այսօր աշխատել, թե խանութի վարձ դուր, թե դունի վարձ դուր, թե դունդ ապրեցուր։ Այսի Հայաստանի մեջ, ոչ թե Եվրոպայի մեջ։ Քանի օգնություն, այսօր դրամական օգնություն ով է մեկտեղն չունի։ Մենք մեզի դունի վարձ կուտային գոր 6 ամիս տվին ու գեցան։ $150 չէ լինել գոր, 60,000 դունի վարձ կուտային գոր։ Հաս մեկ երկու ամիս է որ գեցան։ Գացինք ասինք ինչո՞ւ մար չեք տալ գոր, յանի դունը չօժող կա բան կա։ Եղեր հիմա գազմագերությունը միջև ազգան ուզեց ծեզի դան ազգի ավելի, եղեր դունի մեջ ինչ կա ձերություն կա կամ հիվանդություն կա ադոց կուտա։ Ամիսը անգամ երեխային երկու դուպ կատ կուտան, երկու դուպալ պեմպրս կուտան, ամիսը անգամ։ 20 դուպանալ ես աշխատանքով գարնան, կայնի 400 գրամ ինչ գնե դուպը, չոր երեկ օրվա է, երկու ատ, երկու նալ կատ կխմեն։ You have hope that it's going to get better and բայց դուք կմտածեք կորը որ թեպի լավը պիտի արդեն ասված ուզեն է այո հատույսով ենք հատույսով ենք շնորհակալություն ձեզ մի աշնորհակալություն thank you very much ողջ մնաք շնորհակալ ենք որ մեզի հարց փորձեք հիշեցիք do you feel that you told everything you wanted to about your story and that it's good now that it'll be Գարդը ամեն ինչ որ գուզեիք ծեր ընտանիքին ծեր պատմության մասին պատմել սիկ արդեն եւ ինչպես հսկայական մասին որ պիտի ադի փաստագրվի եւ մնա պատմության մեջ այո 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 թող մնա ոչինչ թող իշխի այո thank you շատ ծեր մի աշնորհակալություն